Շնորհակալություն. Ցավոք, ես կուզեի, պարոն Ծառուկյան, որ մի քանի րոպե երկար խոսեք, որովհետև իմ մասով հարցերին չպատասխանեցիք այդ անձնական շահերի մասով։ Դե հույսս մնաց, ուրեմն, պարոն Մարուկյանը, որ անձնական շահերը բացահայտեք, խնդրեմ իմ շահերն էլ բացահայտեք, պարոն Մարուկյան, անպայման այդ համատեքստում բոլորի շահերը բացահայտեք։ Ես մի երկու հնչած կարծիքների անդրադառնամ։ Ուրեմն, որակի մասին ես ամենակարևոր կետերից մեկն է։ Մենք այսօր խնդիր ունենք, որ թե ներկրվող, թե արտադրվող ցեմենտի որակը հստակ ստուգենք, որովհետև եթե խոսեցնենք շինարարներին, իրանք մի բան են ասում, եթե արտադրողներին, իրանք մեկ այլ բան, արտադրողները իրար մեջ տարբեր բաներ են ասում, դրա համար մենք պետք է վստահ լինենք, թե ներկրվող, թե արտահանվող, թե արտադրվող ցեմենտի հարցի հետ կապված։ Պարոն Աբովյան, ձեզ, դուք ինչ հեռախոսություն ունեք, տեղական է, թե արտասահմանյան։ Արտասահմանյան, տեսեք, որ ասում եք, տեղական արտադրողը պետք է միանշանակ հրախուսվի, այդ արտահայտությունը ճիշտ է, բացի միանշանակ բառից, որովհետև եթե միանշանակ լիներ, դա կնշանակի, որ մենք պետք է չթողենք հեռախոս գա, ու պետք է դուք հիմա armform բռնեք, ուզած չուզած։ Ես ձեր համար կճարեմ, կփոխարինենք այդ հեռախոսը, ուզում եմ ասեմ, ամեն ինչը պետք է կշռադատվի, այսինքն տեսնենք, եթե տեղական արտադրությունը մրցունակ է կամ թեկուս հարաբերական մրցունակություն ունի, այդ բոլոր հարցերը պետք է մանրամասն քննարկվեն։ Ես զուտ բարեկամական խորհուրդ Բարգավաճ Հայաստանի մեր գործընկերներին, չգիտեմ, կընդունեք, չէ կընդունի, պարոն Ծառուկյանի մասին, որ ասում եք, պարոն Ծառուկյանը 50,000-ի իջեցրեց, 40,000-ի կամ ես արեց այս, դուք անուղակիորեն պարոն Ծառուկյանին պատգամավորից կարգավիճակը փոխում եք գործարարի, իսկ գործարարը չի կարող պատգամավորական գործարանով զբաղվել։ Ես խնդրում եմ այտենց վատություն մի արեք պարոն Ծառուկյանին, որովհետև ինքը պատգամավորը պետք է պատգամավորական գործունեությամբ զբաղվի։ Կլինկերի մասով, այս ամեն ինչի միակ էֆեկտը եղավ այն, որ բոլորս հասկացանք կլինկերը ինչ է։ Ես օրինակ չգիտեի ինչ է, բայց ես դրա փոխարեն գիտեի հնայի դեֆլատորը ինչ է, ես գիտեմ ջինի գործակիցի ինչ է, ու ինձ թվում է կլինկերն էլ կիմանանք, ընթացքում թեմաներ կշոշափվի, դրանք էլ կիմանանք, բայց որ չիմանանք էլ ոչինչ, բայց ուզում եմ ասեմ, հանձնաժողովում եթե անգամ ինչ-որ բան էլ չգիտենք, հարցնում ենք, հարցնելու չենք ամաչում, ու եթե պատասխանողներ կլինեն, միշտ բաց ենք, մասնագետների տարբեր հարցերով դիմում ենք, եթե մեր հնարավորությունները չեն ներում, կարծիքներ ենք հարցնում, դրա մեջ որևէ վատ բան չկա։ Կարծիք հնչեց, որ չենք հանդիպել խոշոր ընկերությունների հետ, բայց տեսեք, նախագիծը, երբ որ գնացել է կառավարություն, քննարկվել է մենակ մի ընկերության հետ, այդ փուլում, այդ փուլում որևէ փոքր ընկերության կարծիք չի հարցվել, եթե այդ փուլում նաև փոքրերի, շինարարների կարծիկը հաշվի առնվեր, ինձ թվում է մենք այսօր ահագին քիչ քննարկելու բան կունենանք։ Օրինակ տեսեք, ես ձեզ ցույց տամ, ինձ ընկերությունը շինարարական նամակ են ուղարկել, մի 15 ընկերություն կա, որտեղ հստակ իրանց դժգոհություն են արտահայտում այս նախագծի վերաբերյալ, որտեղ ասում են մենք պայմանագրեր ունենք արդեն իրանական ցեմենտով ու վնասներ են կրելու, բոլոր կողմերը բնական է, որ պետք է պահպանեն, պաշտպանեն իրենց շահերը, մեր խնդիրը այդ բոլորի շահերը բալանսավորելն է, որ ասում եք իմ քայլի վրա է պատասխանատվությունը, ես ուզում եմ ասեմ, որ ես կարծում եմ, որ մեր ընդհանուր պատասխանատվությունը պիտի լինի, որովհետև եթե մենք ընդհանուր ենք քննարկելու, ուրեմն պատասխանատվությունը ընդհանուր է, եթե դուք այդ պատասխանատվությունը թողնում եք մեր վրա, ուրեմն մենք կարող ենք առանց ձեզ քննարկենք, եթե դուք ուզում եք մեր հետ այդ պատասխանատվությունը կիսել, խնդիր չկա, մենք եկեք իրար հետ, բոլորիս նպատակը նույնն է, ճանապարհները կարող ենք տարբեր ձևով տեսնենք, ու ինձ թվում է այդ ճանապարհը ճիշտ գտնելու ենք վերջում, որը մաքսիմալ կօգտատալու։ Եվ պարոն Մարուկյան, դուք որ ներկայացրեցիք ես ամեն ինչը, երեք կողմերի բաժանեցիք, հա, կառավարություն, ազգային ժողով, այսինքն իմ քայլը խմբակցություն և Բարգավաճ Հայաստան խմբակցություն, այնպես դուրս եկա, որ մենք բոլորս ինչ-որ, չգիտեմ ինչով ենք զբաղված, միակ ճիշտ ճանապարհը դու գիտեք, ես մի քիչ առաջ ձեր խմբակցության հետ քննարկում եի, ո՞նց անենք, որ իրար հետ մասնագիտական առումով աշխատեք, ես ստացմը դուք ճիշտ ճանապարհը գիտեք, կխնդրեմ ձեզ, դուք առանձին է ճիշտ ճանապարհը գտեք, մեր տարբերակ վերեք քննարկենք, մենք մեզնով կփորձենք մեր սեփական ուժերով այդ ճանապարհը գտնել։ Այս առումով ուզում եմ ասել, որ չի կարելի այս պահին զուտ դեմ լինելու համար դեմ լինել, մենք հիմա որ ասում ենք այս նախագծին հիմա կողմ ենք քվեարկում, մենք չենք ասում սա է ճիշտ լուծումը, մենք ասում ենք այս պահին սա է պետք անել,
որ ոչ մեկը չտուժվի։ Մենք ասում ենք այս քայլով, բերեք մեկ մեզ ժամանակ տանք, որ հասկանանք ինչ է կատարվում։ Եթե գտնում եք, որ դեմ քվյարկելով ավելի օգուտ է լինելու, դեմ քվյարկեք, ձեր խնդիրն է։ Բայց մենք կոչ ենք անում այս փուլում, այս փոփոխություններով, այս օրենքի նախագծին կողմ քվյարկել, մինչև երկրորդ ընթերցումը մենք բոլոր հարցերի պատասխանները, ճիշտ պատասխանները կփորձենք գտնել, որովհետև երբ ասում են մենք կառավարության հետ մի բան ենք պայմանավորվել, հետո եկել է հանձնաժողով փոխվել, մենք էլ կառավարության հետ ի սկզբանե պայմանավորվել ենք, որ պետքա լուծումները ճիշտ լինեն։ Սա է մեր ընդհանուր պայմանավորվածությունը բոլոր հարցերում, ու այդ ճանապարհով գնալու ենք առաջ, ով մեզ հետ գա, գրկաբաց կընդունենք։ Շնորհակալություն։